Պարոն Գևորգյան, ձեր զեկույցի սկզբում նշեցիք, որ մոտ 3 միլիարդ տուգանք եք, այսինքն 24 թվականին տուգանքներ եք նշանակել եւ հավաքագրել եք 1.2 միլիարդը մոտավոր։ Ինչով է պայմանավորված եւ ինչ արդյունքն է, այսինքն ինչ կարող ենք եզրակացնել այս թվաբանությունը լսելուց մենք, դատարան են դիմել, չեն վճարել կամ արդյոք արդարացված է եղել այդքան գումար տուգանքներ նշանակելը կամ գրելը։ Եւ երկրորդ հարցով ուզում եմ հասկանալ, երբ խոսում ենք բենզինի գնից եւ որակի հետ կապված որակումներ եք տալիս, որ որի արդյունքում 250 դրամ էր իջել բենզինը, արդյոք դա մրցակցության արդյունք չէր, այլ որակի հետ կապ ուներ։ Շնորհակալ եմ։ 3 միլիարդի 1 միլիարդի մասով չեն կարող ասել մնացած 1 միլիարդ 1.2 միլիարդի մեջ վճարացնես նախորդ տուգանքներից է կար։ Տուգանք վճարելու ժամանակահատված կա, եւ այդ ժամանակահատվածի ընթացքում մարդիկ կամ վճարում են կամ գնում են դատարան։ Մի մասը գնում է դատարան, տարիների ընթացքում կամ հաղթում են կամ պարտվում ենք, եւ նաեւ դրա համար դատական գործերի, հաղթած գործերի քանակը ներկայացրեցի, որը միջինում վերջի 6 տարվա ընթացքում 75%-ից ավել է, եթե մի տարին հանենք 80%-ից ավել է լինելու, այսինքն նշանակում է տուգանքները հիմնականում ըստ օբյեկտիվ են եւ նաեւ տնտեսվարողների վարքագիծն էլ է ցույց տալի, որտեղ մեծ մասը վերջում համաձայնում է եւ վճարում է այդ տուգանքը։ Ինչ վերաբերվում է, այսինքն այնպես չի որ 3 միլիարդից 1.1-ը չի վճարել։ Հիմա որ նայենք, այդ գումարների մեծ մասը կարող է վճարված լինել, որտեղ ինքը մենք դեկտեմբերից հետո էլ ենք վճարումներ ունենում, իսկ դա մինչև դեկտեմբեր։ Հա, 2 ամսվա ընթացքում եթե վճարում են 25% զեղչվում է գումարը, դրանից հետո այդ համակարգը նաև առաջիններից մեկ ենք մենք ենք դրել, որ կարող եք 25% շուտ վճարելու պարագայում զեղչ ստանաք, դրանից հետո արդեն նայած ինչ ընթացակարգ գնա, վարչական բողոք չկա, դատական բողոք թե չկա։ Ինչ վերաբերում է մյուս հարցին, բենզինի, ես վստահ եմ ասում ձեզ, որ բենզինի գինը, որ իջել էր, մրցակցության արդյունք չէր, այլ անբարեխիղճ մրցակցության արդյունք էր, որովհետև տարածաշրջանում այդ գնով ապրանք գոյություն չուներ։ Մենք պետք է մի բան գիտակցենք, որ Հայաստանի Հանրապետությունում ներկրվող ապրանքները ձեռք են բերվում որոշակի երկրներից կամ բորսաներից։ Հիմա եթե այդ երկրներում, այդ բորսաներում գինը ավելի բարձր է, այդ ոնց ստացվեց, որ Հայաստանի Հանրապետությունում գինը էժան է լինում։ Այդ խաբկանք է, որը մենք կամ ուզում ենք տեսնենք, կամ չենք ուզում տեսնենք, որտեղ ապրանքի գինը ինքը ժողովուրդ շուկայում է կարգավորվում, նույնը գազի գնի մասին, գազի գինը իջավ, թանկացավ, հա, միջազգային շուկայում վաճառվող ապրանք է, եթե պահանջարկը աշխարհում մեծանում է, գինը թանկանում, ընդ որում հենց այդ նույն սեզոնին է դա տեղի ունեցում, դա շուկայի կանոն է։ Այլ բան, որ օրինակ գազի կամ բենզինի գինը իջնի Հայաստանում, չիջնի, փորձենք դա հասկանալ, բայց չէր կարող, էլի, ասենք Ռուսաստանի Դաշնությունում բենզինի ներկրման նույնիսկ խնդիր կար ռուս-ուկրաինական հակամարտության պատճառով, որտեղ լուրջ խնդիր ենք ունեցել, Հայաստան ներկրվող բենզինը մեծամասամբ եղել է Եվրոպական միությունից, ու ինչ որ Արտաշատում կամ Արարատում հայտնվում էին բենզալցականներ, որոնք 250 է։ Մենք հո տեսել ենք այդ մարդիկ ինչ են ներկրել, ներկրել էին K2-10-ի ՊԵԿ-ի հետ լավ աշխատեցինք եւ տեսանք, որ ներկրվել են K2-10-ի ապրանք, որը չի համապատասխանում ստանդարտներին, ավելի ցածր որակով է, հետո սկսեցին նավտա, հիմա հետո լեգենդ հորինվեց, որ Հայաստանում կա բենզինի եւ դիզելի վերամշակման գործարան, դե մենք տենց բաներին մի քիչ թերահավատորեն ենք վերաբերվում, իսկ ես ավելի քան վստահ, որ դա հենց դրա արդյունքն է։ Ունեք արձագանք, համեցեք։ Ես, եթե անկեղծ, դեռ մեկ տարի առաջ հարցում եմ ուղարկել հենց այդ նույն ժամանակահատվածում Պետեկամուտների կոմիտեին ճշտելու ներմուծման ձեր նշած յուղերը, որոնք հետո խառնվում են բենզինին եւ որակը գցում են եւ այլն, եւ իրականում այդ կոդով ներմուծումներ չկար, բայց իր շուկայում այդ որակի ապրանքը կար, որը խառնվում էր բենզինին։ Հիմա արդյոք ձեր մոտ չունեք ազդակներ, որ իսկապես այլ կոդով ներմուծումը լինում է եւ որակը, այսինքն գինը ինքը բարձր է շուկայականին համապատասխան, բայց որակի հետ կապված, ճիշտ է, դա պետք է երևի շուկայի վերահսկողությանը դիմենք նման հարցով, բայց արդյոք չունեք նման ազդակներ եւ տնտեսվարողների մասով ճիշտ է, հիմա նախագծով փոխվեց նաև դուք պաշտպանության տնտեսվարողների պաշտպանության մասով էլ եք հանձնառություն վերցրել եւ արդյոք լինել մրցակցության պաշտպանությունը եւ սպառողների շահերի պաշտպանության հակասություն այդտեղ չեք տեսնում շահերի բախում։ Շնորհակալություն։ Առաջի հարցի մասով ասեմ, բայց չգիտեմ անկեղծ պետք ինչ է պատասխան, չեմ տիրապետում ուղղակի, բայց ես ձեզ ասում եմ, այն ապրանքների անունները, որ նշեցի, մենք այդ կոդերով ապրանքները հայտնաբերել ենք, պետքին տվել ենք, քրեական գործերը հարուցվել է եւ ապացուցվել, այսինքն մենք տեսել ենք, որ կան այդ կոդերով կամ այլ կոդերով անուններ էին հորինում օկտան, ինքը բարդ քիմիական կառուցվածք ունեցող թանկ ապրանք է։ Դե որ գրում էին օկտան, հո մենք պետքա չհավատենք, որ դա օկտան է, գնացինք գտանք, որ օկտանի անվան տակ կա երկուսը գալիս Հայաստան։ Այսինքն այդ աշխատանքը կատարվել է։ Իսկ երկրորդ հարցում կարծում եմ հակառակը, սպառողների պաշտպանությունն ու մրցակցության պաշտպանությունը ինքը բավականին զուգահեռ գնացող գործիք է, որովհետև ցանկացած մրցակցային հարցի պաշտպանության վերջնական շահառուն հենց ինքը սպառողն է։ Եվ աշխարհում կա լավ համակցված փորձ ու բավականին շատ է դա, որ մրցակցության սպառողների պաշտպանության զբաղվող մարմինները մեկտեղվում են փոքր երկրներում, դա շատ ավելի ակտուալ է, որ երկու առանձին մարմին չստեղծվի, բայց սպառողների պաշտպանության մեջ մենակ պետք է չլինի մրցակցության եւ սպառողների պաշտպանության հանձնաժողով, պետք է լինեն հասարակական կազմակերպությունները, հաշտարարի ինստիտուտը։ Մենք այդ հանձնառությունը վերցրել ենք ինստիտուցիոնալ փոփոխություններ որպեսզի կատարենք։ Շնորհակալ եմ։